Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նույնտա Պաննե։ Եվ այժմ մենք զրուցելու ենք վերլուծաբան Արգիշտի Կիվիրյանի հետ, բայց ես պարոն Կիվիրյան, շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Պարոն Կիվիրյան, կարելի է այսպես գնահատել իրավիճակը, որը կապված է նոր սահմանադրության ընդունման հետ։ Թուրքերն ու ադրբեջանցիները իրենց կարծիքով իրենք Արցախի հարցը լուծեցին, հիմա էլ փորձում են հայկական հարցը փակել, ընդ որում փակել մեր ձեռքերով, հայերի ձեռքերով, այդ թեկուս հենց նոր սահմանադրության մեջ այդ փոփոխությունը արվելով կամ նոր սահմանադրություն ցամ բովանդակությունում մենք մեզ հայտնի է, ինչ են ուզում, որ չտեսնեն իրենք։ Եվ այսպես կարելի է գնահատել, որ ասենք ինչպես պատանդին ուզում են սպանել, բայց չեն ուզում իրենք սպանած լինել, ատրճանակը դնում են ձեռքին և ասում են կրակ ինքդ քեզ։ Կարելի է այդպես գնահատել իրավիճակը և արդյոք Հայաստանը պատանդ է այժմ Ադրբեջանի և Թուրքիայի ձեռքում։ Որպեսզի ավելի հստակ ձևակերպ ու մտանք, Հայաստանը վերացվել է պատանդի Ադրբեջանի և Թուրքիայի, ավելի շուտ Նիկոլ Փաշինյանը հայ հասարակ ազգին ու պետությունը դարձել է պատանդ Բաքվի և Անկարայի ձեռքը։ Հստակ ձևակերպումը դա է։ Դա արել է Նիկոլ Փաշինյանը, մի մարդ, և իր, այսպես ասած, նույն շրջապատը։ Այսինքն իրենց վարած քաղաքականության արդյունքում է, որ Հայաստանը և ուրեմ հայ ժողովուրդը վերածվել է ձեր բնորոշած այդ պատանդի։ Այսինքն այնուամենայնիվ դուք ասում եք, այո, Փաշինյանն է արել, դուք ասում եք Փաշինյանն է արել, բայց փաստ մնում է փաստ, մենք պատանդ ենք, թե պատանդ չենք այնուամենայնիվ, մեզ փորձում են համոզել, որ մենք պատանդ ենք, արդյոք մենք այս պահին հաշվի առնելով բոլոր բարենպաստ, ոչ բարենպաստ իրողությունները, որոնք մեր շուրջը և ամբողջ աշխարհում են կատարվում, մենք այս պահին իսկապես պատանդ ենք։ Եթե Նիկոլ Փաշինյանը և իր իշխանությունը առնվազն վերջի 3 տարում փութաջանորեն կատարում են այն ամենը, ինչ որ առաջադրում է Բաքուն և Անկարան, ապա այսպես ասած այլ բնորոշում չի կարող լինել, մենակ հո սահմանադրության հարցը չի, վերցեք վերջի օրինակները, նայեք, օրինակ ամենացայտուն օրինակը վերցնենք, 3 տարի Բաքուն հայտարարում էր, որ Հայաստանը մեզ չի տրամադրում ականների քարտեզը, Հայաստանի իշխանությունները հայտարարում էին, որ այդ քարտեզները տրամադրվել են և ուրիշ քարտեզներ չկան, մեկ էլ նախորեին, ընդ որում մի քանի օր առաջ այս մասին նորից հայտարարություն է, հայտարարության Բաքուն հենց որ հանդես եկավ, նախորեին Արադ Միրզոյանը հայտարարեց ինչ, հայտարարեց, որ մենք կնախապատրաստենք քարտեզներ ականների և միջազգային հանրության օժանդակությամբ կհանձնենք Բաքվին։ Դուք հասկանում եք սա ինչը։ Սա ավելի վատ բան է, քան պատանդը։ Սա ակնհայտորեն պետության և ազգի նվաստացման ցայտուն օրինակն է։ Այսինքն ինչ իրանք ասում են, դու այս իշխանությունները սկզբից չեն ընդունում, իսկ հետո անում են անգամ այն, ինչով վնաս է, անգամ եթե Երևանը չեր տվել, պահել էր այդ քարտեզները, ապրիորի ընդունենք այդպիսի մի վարկատ։ Որև է պարագայում 3 տարի անընդ մեջ հայտարարելուց հետո, որ ինքը չունի քարտեզներ, հայտարարել, որ մենք կկազմենք քարտեզներ և կտանք, դա նշանակում է, նայեք, դա նշանակում է, որ քո խոսքը չունի ոչ մի արժեք։ Այսինքն անվստահելի խաբեբա վարչակազմ է իրենք ասում։ Դրա համար սա ավելի վատ բան է, քան այսպես ասած պատանդ դառնալը։ Իրանք սարքել են հայ ազգին, կարելի ասել, այս իշխանությունները չուչխել, այսինքն որ բոլորը ասում են սրանք ովքեր են ընդհանրապես, սրանք անվստահելի, դրա համար ես ասում եմ ոչ միայն այո նրանց ձեռքին պատանդ է, այլ ամբողջ աշխարհի աչքում այս պետությունը և ազգը վերացվել են, այսպես ասած, անվստահելի, իրանցից ոչինչ չներկայացնող օբյեկտի։ Դրա համար ես ինչի բերեցի այդ ամենացայտուն ականների օրինակը։ Սրանից ավելի ցայտուն ոնց կարող է լինել, հենց որ դու 3 տարի անընդ մեջ մի բան ես հայտարում։ Վաղը նույն ձևով Բաքուն ոնց է, չէ, տարիներ շարունակ հայտարում, որ Երևանը դա ադրբեջանական քաղաք է։ Այս իշխանությունը մի օր կարող է կանգնի, ասի մենք ասենք ստուգեցինք, գիտեք ոնց է, տեսանք, որ այո, այսպիսի ինչ-որ բաներ կան։ Այս իշխանությունից ամենից սպասելի է,
Սա է խնդիրը։ Պատանդ, ձեր ասած պատանդ, չգիտեմ ինչ այլ բնորոշում, այս ազգը դարել է զուտ իր էլիտայի իշխանության գործունեության արդյունքում։ Իսկ որը չէ, նայեք, ժողովրդին դնչել, ժողովրդին դարձրել են։ Հիմա, բայց այս իրավիճակից, իհարկե կան ելքեր։ Բավական է Հայաստանում, ասենք, ձևավորվի ադեկվատ իշխանություն, կարողանա կառուցել արդյունավետ բանակ և պետականություն, իրավիճակը կփոխվի։ Ոնց որ 94 թվականին էր Ադրբեջանը մեր ձեռքում կարելի ասել վերածվել պատանդի, նույն ձևով կարող է իրավիճակը փոխվի։ 94 թվականին էլ նույն իրավիճակում համարյա Ադրբեջանն էր հայտնվել, ճիշտ է, որոշակի առումով։ Հիմա ստեղ խնդիրը, այս իշխանություններն են, իրանց վարած քաղաքականությունն է։ Ոնց կարող է հարգանք և ասենք արժանահավատություն ներշնչել մի իշխանություն, հենց որ ինքը 3 տարի անց, ինչպես ես բերեցի այդ օրինակը, վերջում ընդունում է ադրբեջանական տեսակետը։ 3 տարի Ադրբեջանը աշխարհին ներկայացում է լացակումած ձևով, որ ասում է, ես չեմ կատարում իմ պարտավորությունները, նույն գերիների մնացած, որտեղ հայերը չեն տալիս քարտեզները։ 2020 թվականից հետո ասում է, այդ տարածքներում ավելի քան 300 ադրբեջանցի պայթել է և զոհվել է ականների վրա, այսինքն հումանիտար աղետ այդ ձևով է փորձում ներկայացնել։ Ու ասում է, հայերը չեն տալիս քարտեզները։ 3 տարի հայկական իշխանությունները ինչ էին ասում, տվել ենք, ուրիշ չունենք։ Հիմա էլ ասում են, որը կպատրաստենք, կտանք։ Վենիտա լակում էլ։ Փորձում ենք ուրեմն ձևակերպումը հստակեցնել։ Ես հարցրեցի, արդյոք այսօր Հայաստանը Թուրքիա ադրբեջանցու պատանդ են, դուք ասում եք, այո, պատանդ են, ու մեղքով դա պարզեր ասեցի։ Չէ, դա պետք է հստակեցնել։ Խնդրում եմ, հստակեցեք։ Ինչի, ում վարած քաղաքականության արդյունքում։ Դուք արդյոք եք ասում, դա միայն այս իշխանության վարած քաղաքականության արդյունքում է ձևավորվել է պատկերը։ Նայեք, նույն ձեր սահմանադրության օրինակը։ 2021 թվականին Իլխան Ալիևը կանգնում և ինչ է այդտեղ, որ հայերը պետք է փոխեն իրանց սահմանադրությունը, ովհետև այդ սահմանադրությանը այս և բացատրում անցնում է որոշ ժամանակ, Նիկոլ Փաշինյանը կանգնում և ոնց որ այդ ականների պատմության հետ կապված առաջատանում ադրբեջանական այդ, այսպես ասած, տեսակետը։ Եթե մենք լսենք, ով է երկար օրինակ հետևում է Նիկոլ Փաշինյանի, ասենք, հայտարարությունները նույն Արցախի մասով և ադրբեջանական հայտարարություններին։ Օրինակ, այս վերջի 3 տարին Նիկոլ Փաշինյանի բոլոր պնդումները Արցախի հարցի հետ կապված, որ ճանաչել է Հայաստանը, այս է եղել են, դրանք բոլորը Բաքվի պնդումներն են։ Եթե հանեք Բաքվի բոլոր քարոշչական պնդումները, դրանք այնտեղ կհանդիպեք։ 30 տարի Բաքուն ինչ պնդում էր, նույնը 3 տարվա մեջ պնդում է Նիկոլ Փաշինյանը։ Սահմանադրության մասով Իլխան Ալիևը առաջադրեց, որ պետք է փոխեք։ Հիմա Նիկոլ Փաշինյանին կնգել են Մեյդան։ Եվ կրկնում են, և այս պարագայում, գիտեք ոնց է, չու կարևոր էլ չի, այսպես ասած, ինչ բառը բնորոշես, սա է իրականությունը։ Լավ, բայց դա մենք բնորոշում ենք ինչի համար, որպեսզի տեսնենք, ինչպես ենք այդ պատնեշը ճեղքում, ինչպես ենք պաշտպանվում, ինչպես չենք թույլ տալիս, որ մեր ձեռքը տան ատրճանակ և ստիպեն, որ մենք ինքներս մեզ խփենք։ Այս իշխանությունը, այս քաղաքականությունը շարունակվելու է, դա աքսիոմա է։ Բայց դուք գնահատականի հետ համաձայն եք, որ սա նման է հենց դրան, որ իրենք ստիպում են, որ հայերը իրենց իսկ ձեռքերով փակեն հայկական հարցը։ Գիտեք ոնց է, թե ուրիշ ձևով կարող եք մեկնաբանել, ինչու են արվում այդ նոր սահմանադրության ասեմ էլի նպատակը։ Ուրեմն հենց կան ազգերին չոքացնելու մի քանի ձևեր, բազմաթիվ, տասնյակ ձևեր կան։ Հիմա մեկը, ասենք, դու ես իրան ստիպում, սպանում ես, հենց որ դու իրան ստիպում ես ինքդ քո ձեռով քեզ բնաջնջի, ուրեմն դա, այսպես ասած, ոնց ասենք, վշի պիլատաժն է, այսինքն դու արդեն տասնապատիկ ավելի ես հզոր, որ դա չես անում ինքդ քո ձեռքով, այսինքն այն, որ ինքը կարողանում է ստիպել այս իշխանություններին անել այդպիսի քայլեր, դա նշանակում է, որ ինքը շատ ավելի հզոր է, քան 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Հիշում եք Պուտինը ինչ էր ասում, ակուրատնը, էթնիկ զտում մի արեք, բայց հարցը լուծեք շատ նուրբ, արցախահայության
փախուստ է, այսպես կարելի է ասել, Արցախից դուրս գալը, ելքը։ Արցախից կարելի է նույն ձևով գնահատել, որ նրանք հասան իրենց նպատակին, բայց ոնց որ դու ինքդ դուրս եկար։ Հիմա էլ դու ինքդ ես անելու։ Դա ավելի շատ երկար պատմություն է։ Այնտեղ ակնհայտ էր, որ բոլոր կողմերը համաձայնվել էին։ Այսինքն բացի Արցախի ժողովրդից բոլորը տեղյակ են։ Դե հիմա էլ Նիկոլ Փաշինյանը եւ Ալիևը համաձայնվել են, որ սահմանադրություն պետք է փոխեն, ի՞նչն է տարբերությունը։ Նայեք, այնտեղ բացի ժողովրդից, ասենց ասեմ, հələ ժողովրդը չգիտենք, նոր է սկսում այս։ Չէ, մոդելի առումով կարակ եւ նմանություն գտնել, խնդիրը դա չի։ Մոդելի առումով կարող եք եւ նմանություններ գտնել։ Դա այնտեղ այլ տարբերություն այլ էր, որ բոլոր կողմերը տեղյակ են բացի Արցախի ժողովրդից։ Արցախի ժողովուրդը տեղյակ չէ։ Հիմա պրինցիպը հայ ժողովուրդն էլ է տեղյակ։ Հայ ժողովուրդը լսել է եւ Իլխան Ալիևին, եւ լսում է Նիկոլ Փաշինյանին։ Տարբերությունը դա է։ Ինչ անել։ Ես ասում եմ, քանի այս իշխանությունները կան, իրանք բուտաջանորեն կատարելու են Բաքվի եւ Անկարայի պահանջները, առնվազն։ Ել չեմ ասում կարող է եւ այլ երկրների։ Բռնվելու տեղ ունեք։ Գիտեք ոնց է, ես բազմաթիվ անգամ եթերներում բացատրել եմ, որ քաղաքականությունը նման է կրիմինալ օրենքներին։ Հենց որ մեկի վախը բռնում ես, դա արդեն բավական է։ Այդ սուբյեկտը վախվորած միշտ անելու կատարելու է քո կամքը։ Դուք անձի հետ եք կապում։ Գիտեք ոնց է, տվյալ պարագայում իհարկե անձերի, որովհետև քաղաքականությունը վերջի վերջով վարում են անձերը։ Անձի էլիտաները անձերի ուժը որտեղ է։ Այ կյանքը, այսպես ասած են, որ ասում են ասեղի ծայրին է։ Ուրեմն առաջինը իր խելքը հմտությունները։ Հիմա ասենք ոնց որ ասեք Չինգիս խանի, Նապոլեոնի ուժը որն է։ Այդ մարդիկ իրանք են։ Անհատները դրանով են հենց տարբերվում զանգվածներից, որ իրանք անհատ են։ Ինչն է պահում, ուրիշ ձևով ձևակերպեմ, այդ անձին կամ այդ ուղությունը, որը գնում են, որ մենք տեսնում ենք եւ անհանգստանում ենք, տեսեք, ասում եք Արցախահայությունը չգիտեր։ Ենթադրում եմ, որ լավ էլ գիտեր, եթե պատրաստ է։ Էլիտան գիտեր։ Չէ, ես պատրաստ եմ։ Ես տարբերակեցի, հիշում եք, ասի շարքային մարդի էլիտան իհարկե։ Հիմա մենք այստեղ տեսնում ենք ինչ է կատարվում եւ ինչպես, նորից հարցնում եմ, ինչպես կանգնացնել, ինչպես արգելակել այդ գործընթացը։ Դե ես ասեցի դրա բանը։ Ներսից։ Քանի Նիկոլ Փաշինյանը իշխանության է, այս գործընթացները շարունակվելու են։ Ցավոք սրտի հայկական քաղաքական ընդհանուր էլիտաները սնանկ են, եւ մենք այդ պարագայում ունենք ցավոք մի իրավիճակ, որ կարելի ասել երկրում չկա ձևավորված այնպիսի առողջ ուժեր, որոնք ընդունակ են ստանձնել պատասխանատվություն, վերցնել իշխանություն եւ փոխել այս արատավոր ընթացքը։ Դուք մի քիչ առաջ գնացիք, բայց ես վերադարձնեմ, դուք վերջին ձեր հարցազրույցներից մեկում ասել էիք, առողջ ուժերը պետք է մոբիլիզացվեն։ Անհատներն եմ ասել, կարծեմ, հա։ Համագործակցեն, միասնական ճակատով հանդես գան, առողջ ուժեր, նախ, ինչպես ենք տարբեր, ով է իրեն առողջ համարում, ինչպես են տարբերվում առողջը, ոչ առողջը, ես չեմ կարչում, ես չեմ քննադատում։ Մենք միասին փորձենք հասկանալ։ Մի քանի չափանիշներ եմ դնում, ով adekvat հասկանում է իրավիճակը։ Բոլորը գալիս են, ասում են, ես եմ adekvat հասկանում եւ տարբեր բաներ են ասում, ամեն մեկը կարծում է, որ ինքն է ամենաadekvatը։ Ասեմ ձեզ, դուք ընդհանրապես հանում եք այդ մարդու ելույթները, գոնե վերջի 5 տարվա, եւ տեսնում եք այդ ելույթներում, որ հարցերում է ինքը ճիշտ դուրս եկել։ Եվ ըստ դրա դուք գնահատում եք։ Երկրորդը, որը մարդը, եթե տեսնում եք, մարդը տեսնում եք, որ ունի հմտություններ իր ծրագրերը կյանքի կոչելու։ Բայց ամենակարևորը ասեցի, շատ վերցեք ձեր եթերի բոլոր հյուրերի ասացները վերջի 5 տարվա, հանեք եւ տեսեք 5 տարի առաջ ինքը ինչ որ ասել է։ Այս 5 տարում բռնում է, թե չի բռնում։ Ըստ դրա հենց դուք կորոշեք այդ մարդուն հաջորդ անգամ արժե եթեր տալ ինքը առողջ ուժը, թե չէ։ Դե եթե տալիս եք, որ ուրիշներն են, ընդամենը լավ լայք հավաքում։ Չէ, պետք է հանրությանը մենք ընդամեն հնարավորություն ենք տալիս, որպեսզի այ դուք կարողանաք հավաքել եւ ձեր որոշումը կայացնել։ Բոլորին հնարավորություն ենք տալիս իրենց ցույց տալ, իրենց մտածելակերպը, իրենց մտածելակերպը։ Ձեզ ասում եմ, ոնց գնահատեք։ Այո։ Հանեք 5 տարի, 10 տարի առաջվա մարդկանց ելույթներ։ Եթե մարդը ամեն անգամ ասենք մի ունենում է մի ելույթ եւ այդ իր խոսքը
խոսքը, իր վերլուծությունը, կյանքի չի կոչում եւ կյանքի է կոչում լրիվ հակառակ բան, ինչքան ուզում է ինքը ձեզ ասի առողջ ուժեմ, չէ՞։ Հաստատապես դուք դրան չեք հավատալ։ Եվ եկեք իմ հետևից, ասում են բոլորը։ Այսինքն առողջ ուժերի թեման այսպես է փակվում, կան առողջ ուժեր, պարզապես պետք է ճանաչել։ Դա անհատներ, անհատներ ես վստահ եմ, կան եւ հնարավոր է նաեւ ինչ որ առումով շարունակեն իհայտ գալ, այդ մարդիկ պետք է կարողանան իրար գլուխ հավաքվել, ընդունել այնպիսի ստրատեգիա, ծրագրեր, որոնք իրատեսական են, եւ կարողանան հասարակության էլ համոզել, որ իրանք ընդունակեն դրանք իրական կյանքի կոչել։ Եթե այս հասարակությունը ինքը իհարկե ունի թույլ կողմեր, բայց ինքը շատ հոյակապ նաեւ կարողանում է ինչ-որ զգալ մարդկանց, դրա համար այս հասարակությանը պետք չի փորձել մոլորեսնել, խապել, առավել եւս դրանց պակասը խապողների, մոլորեսնողների չկա էլ, լիքն են դաշտում։ Դրա համար ոչ թե պետք է փորձել ուրեմն հասարակությանը խապել, մոլորեսնել, այլ հակառակը առավելագույնը անկեղ ձևով ներկայացնելով իրավիճակը, այնպիսի իրատեսական ծրագրեր առաջադրել, որը իրոք հասարակությունը կընկալի։ Այս հասարակությունը հոգնել է այս իրավիճակներից։ Իրեք ոնց է, ինքը դարձել է բան էլի, փորձագնդակ, որի վրա եւ այս իշխանությունները, եւ այս էլիտաները 30 տարի եւ մեր հակառակորդները ոնց որ ինքնահաստատվեն։ Բոլորը ինքնահաստատվում են շարքային հայի վրա։ Ելքը փնտրելուց են երևի թե ավելի հոգնում են, որ ելքը չեն տեսնում ոչ թե իրանք։ Դե ճանա ելքն են փնտրում։ Հոգնել են, որ իրանք այս վիճակում են հայտնվել, մեկ, երկրորդը նաև այո, որ իրանք չեն տեսնում, թե ինչ որ ճանապարհով փրկվեն, այսինքն ինչ ճանապարհ ընտրեն, որ դուրս գան այդ շղթայից։ Ահա։ Որովհետև սա իրոք կարատավոր շղթայ է։ Ես եւս երկու նորություն եմ, այսպես ոչ թե եւս երկու նորություն եմ պատրաստել, որ քննարկենք ինչի համար էլի նորից, որպեսզի մենք գտնենք այդ ելքը, իրար հետ փնտրենք, այսպես վերլուծենք, հասկանալով կան բարենպաստ, որոնք են բարենպաստ պայմանները այս պահի դրությամբ հայերիս համար, ինչի վրա կարող են կան հնարաններ, թե որոնք են ոչ բարենպաստ։ Վերջինորությունը այն է, որ Իրանի նախագահն էր Թուրքիայում եւ այդի ժամանակ նրանք անդրադարձել են Կովկասում տիրող իրավիճակին։ Իրանի նախագահը ասել է. աշխարհի ցանկացած կետում, այդ թվում Սիրիայում, Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի ներկայությունը Կովկասյան տարածաշրջանում անվտանգություն չի ստեղծել եւ չի ստեղծելու։ Իրանը աջակցում է Հայաստանի, Ադրբեջանի միջև կնքած համաձայնագիրը եւ վստահ է, որ Իրանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Հայաստանի միջև անվտանգության ոլորտում համագործակցությունը կապահովի այս տարածաշրջանի անվտանգությունը եւ նորից հղում են արել 3+3 հարթակը։ Նրանք գնահատել են որպես անդամ երկրների միջև կառուցողական համագործակցության եւ երկխոսության հարմար հարթակ։ Եվ այսպես երևի չվերաշարադրեմ, Իրանը ասում է, որ Արևմուտքը, Միացյալ Նահանգները տարածաշրջանում ոչ մի լավ բան չեն բերել, հիշատակում է Սիրիան, եւ ասում է, եկեք այդ 3 գումարած 3-ի շրջանակներում տարածաշրջանային երկրներով մեր հարցերը լուծենք, որքանով է դա նպաստավոր Հայաստանի համար։ Առաջինը, որպիսի մեր համար ինչ որ բան լինի նպաստավոր, մենք պետք է սուբյեկտից վերածվենք սուբյեկտի։ Հասկանում եք։ Բայց մենք պատանդ էինք դեռ քիչ առաջ։ Դե նույնն է, սուբյեկտ։ Չէ, դե օբյեկտն էլ է պատանդ։ Հասկանում եք, պատանդի տեսակ կարա համարվի։ Որպիսի դու կարողանաս քո շահերը հետապնդել, դու պետք է դառնաս սուբյեկտ։ Առաջինը դա։ Երկրորդը, դիտեք, այո, կան մի քանի հարթակներ։ Եթե վերլուծում ենք այդ տարբեր հարթակները, այս իրավիճակում մեր համար ամենանպաստավորը հավանաբար 3+3 հարթակն է այս իրավիճակում։ Ինչի՞։ Ուրեմն կա տարածաշրջանային 3 գերտերություն՝ Թուրքիան, Իրանը եւ Ռուսաստանը, որոնցից առնվազն 2-ը պնդում են, որ պետք է լինի այդ 3-ը, այսինքն հարցերը լուծվեն տարածաշրջան, Իրանը եւ Ռուսաստանը։ Թուրքիան, այսպես ասած, ոնց ասեմ, ինքը ՆԱՏՕ-ի անդամ է, Արևմուտքի կցորդ է, դրա հետ միասին նաեւ փորձում է պահպանել առևտրա քաղաքական հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ այս պարագան դեմ չի դրան։
Բայց առնվազն երկու պետություն, Ռուսաստանը եւ Իրանը, սրանք կողմ են։ Մենք պետք է հասկանանք մի բան, որ մնացած հարթակներին, եթե դու այսպես դիմում ես, ապա այս երկու պետությունները ով կարա լինել ինչ որ առումով որոշ հարցերում դու կարող ես օգտվել Իրանին եւ Ռուսաստանին, դու հանում ես կոդեմ։ Էլ չեմ ասում, որ Թուրքիան մշտապես է կոդեմ։ Հիմա այս պարագայում ո՞րն է մեզ ավելի ծառընտու։ Խաղալ տարածաշրջանի օրենքներով, թե փորձել դուրս գալ տարածաշրջանային այդ պարագայում արդեն 3 հակառակորդի դեմ, որովհետև եթե դու դուրս ես գալիս, ոչ միայն Թուրքիան, Իրանն ու Ռուսաստանն էլ են, չէ՞, վերացում քո հակառակորդի, եւ արդյունքում ինչ ստանալ։ Ոչինչ։ Որովհետև արդյունքում անգամ եթե դու խաղում ես այդ օրենքով, ինչը որ վերջի շրջանում Նիկոլ Փաշինյանը հենց անում էր, ինչ ստացավ, արևմուտքը կարողացավ ստիպել Բաքվին, որ գնա ստորագրի այդ փաստաթուղթը խաղաղության։ Չէ՞։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մնաց կոտրած տաշտակի առաջ եւ երկիրը նստացեց կոտրած տաշտակի առաջ։ Հիմա կարելի է նորից փորձել շարունակել այդ քաղաքականությունը։ Եվ ինչ ենք մենք ստանալու։ Արդեն Արցախի փոխարեն ողջ Հայաստանն ենք նստացնելու, զոհաբերելու, որովհետև իր վարած այդ քաղաքականության արդյունքում զոհաբերվեց Արցախը, ճիշտ է, չկա Արցախ։ Հիմա կարա զոհաբերվի նաև Հայաստանը, որ ինքը ինչ ապացուցի, որ Ռուսաստանը հրեշ է, Իրանը չգիտեմ ինչ է, թուրքերը մեզ ատում են։ Դու եթե քաղաքական գործի չես, դու ոչ թե պետք է փորձես ապացուցել Գյուլնաստատի ինչ որ բաներով զբաղվես, այլ պետք է առավելագույն ապահովես քո պետության ազգի անվտանգությունը, կապ չունի ինձ ձևերով։ Հիմա կան մի քանի հարթակներ, նորից եմ ասում, եւ եթե մենք նժարի վրա դնում ենք այս հարթակների հնարավորությունները եւ որը ինչ մեզ կտա, մենք տեսնում ենք, որ անկախ բազմաթիվ խոցելի հարցերից, ես չեմ ասում 3+3-ը դա իդեալական հարթակ է, ինքը ունի բազմաթիվ խոցելի հարցեր, բայց այդ հարթակում մենք գոնե կարող ենք առնվազն երկու պետության հետ մեր որոշակի շահեր համակցել։ Այ հիմա հարցս էլ հենց դա է, եթե դուք միջև խմեք սուրճը, որ երկրների շահերն են 3+3-ի, դե 3+3 են ասում, Վրաստան չկա։ Դե Վրաստանը այնպես չնայեք, Վրաստանը իրանք հույս ունեն, որ Վրաստանն էլ կմիանա։ Լավ, այդ Վրաստանի թեման չէր իմ հարցը, պարզապես որ հարցում եմ, որ երկրների շահերն են, համարենք, որ Վրաստանը դուրս է այս իմ հարցից, որ երկրների շահերն են համընկնում Հայաստանի շահերի հետ։ Տեսեք, դուք ասում եք պետք է ընտրես այն հարցը, որտեղ այս պահին կարելի ասել բազմաթիվ հարցերով համընկնում է Իրանի շահերը, օրինակ նայեք նույն Սյունիքի առումով համընկնում է Իրանի շահերը։ Որոշակի հարցերում անգամ Արցախային վերադարձի հետ կապված կարող են համընկնել նաև Ռուսաստանի հետ։ Հիմա որպեսի խաղապահները մնան այնտեղ։ Ոչ թե որպեսի խաղապահները մնան այնտեղ։ Հիմա այ նայեք ձեր հարցադրման հետաքրքրությունը։ Դուք մտածում եք խաղապահների մասին, ես մտածում եմ, որ հայկական էլեմենտը վերադառնա Արցախ։ Ինչ չի հետաքրքրում, այնտեղ 10 ազգի մենք շահի մասին ենք խոսում, Ռուսաստանի շահի մասին։ Հա, Ռուսաստանի շահը, Ռուսաստանը շահ ունի, որ Հայաստան հայկական էլեմենտ է այնտեղ վերադառնա, շահի մասին ենք խոսում։ Գիտեք ոնց է, որևէ ազգ մյուս ազգի շահերով չի առաջնորդում։ Բայց իմ հարցը դա է, 3+3-ի հետ, եթե հայությունը ընտրեք, ներեցություն, ընտրեք այն հարթակը, ասացիք դուք, որտեղ շահերը համընկնող շահեր։ Ասացիք Իրանը։ Հիմա փորձում ենք տեսնել 3+3-ի մեջ, ում հետ են մեր շահերը բռնում, հետո դուք ասացիք կան ուրիշ հարթակներ, դա էլ հետո կնենք։ Իրանը Սյունիքի հետ, Սյունիքի մասով, Ռուսաստանը, ասացի, Արցախային կոմպակտ վերադարձի հարցով կարող է լինել մեր դաշնակիցը։ Եվ անվտանգությունը ապահովի, հա՞։ Երևի թե շարունակություն։ Դե, այսպես ասած, պարզ է, որ պետք է առաջինը վերադարձի պայմանը, դա անվտանգության հարցն է։ Եթե չկա անվտանգություն, մարդկանց ուղարկում եք ու՞ր։
Իսկ ի՞նչն է փոխվում, իրենք այնտեղ էին, երբ որ դուրս եկան։ Ստեղ չէ, նայեք ոնց է, ստեղծվել էր մի իրավիճակ, որը կյանքի կոչվեց Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելուց հետո, որ փոխվելու է ամբողջ տարածաշրջանային ինժեներիան։ Դրա համար օրինակ նայեք, նույն խաղապաները այնտեղ մտան Հայաստանի եւ Ադրբեջանի, այսպես ասած, Ռուսաստանի 3 կողմի ստորագրությամբ։ Այսօրվա դրությամբ խաղապաների մնալ չմնալը դա կախված կլինի, ասենք, Ռուսաստան-Բաքու հարթակից։ Դե Լավրովն արդեն ասաց։ Հա, ոչ, չէ, դե որովհետեւ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջ։ Եթե դու ճանաչում ես, դու խաղից դուրս ես գալիս։ Եթե դու ուրիշ թեմայի մեջ մտանք, ես չեմ ուզում, կարող եմ վերադառնալ այս թեմայի մեջ, եթե գալիս շահերը, հարթակները եւ հարթակները ասեցի, Թուրքիայի հետ կապված այս պահին մենք որևէ համընկնող շահեր պարզեւ որ չունենք, բայց գոնե Ռուսաստանի եւ Իրանի հետ կապված մենք կարող ենք խաղալ բավականին արդյունավետ։ Այլ ինչ հարցեր։ Նայեք, նույն Սյունիքի հետ կապված, նայեք, ասենք, էլի Ռուսաստանը ունի իր շահերը։ Հա, Իրան պետքա, որ ինքը վերահսկի այդ ճանապարհները, բայց Իրան բացածած չի խոսքը, իր շահերը հասկանալի է քո շահերի հետ, Հայաստանի շահերի համակարգ շահի մասին, ոչ թե հակառակ քո շահին, իր շահերի շահը չի դիտարկում մաքուր որպես իրենց շահ։ Ասեմ, ուրեմն նայեք, վերցնենք Սյունիքը, Սյունիքի օրինակով։ Եթե կա երկու մոդը, Սյունիքը լրիվ անցնում է Թուրքիային կամ վերահսկում է Ռուսաստանը, ինչ որ ճանապարհ։ Հայության, մի հատ ասեք ինչու, հետո կշարունակ։ Չէ, Հայության համար ո՞ր մոդելն է նախընտրել։ Հայության համար նախընտրել է, որ քո երկիրն է, քո տարածքն է, քո։ Եթե դու չես կարող վերահսկի, եթե դու չես կարողանում վերահսկել եւ ինքը, դա հարցեք Նիկոլ Փաշինյանին։ Փաստերն է, որ իրանք էլ արդեն կանխագուշակում են պատերազմ։ Ճիշտ է, վերջի իրանց ելույթները դա պատերազմի բոթ էր, որ իրանք իրավիճակը հասցրել են նրան, որ արդեն, այսպես ասած, Արցախը ընկնելուց հետո կարող է լինել նոր պատերազմ։ Վերցեք վերջի իրանց բոլոր իրանց իշխանությունները ելույթ։ Այսինքն, ես նույնպես վերադառնում եմ նոր համանախագահության թեմային, ինչպես մեզ պարտադրում են հիմա նոր սահմանադրություն ընդունել, վաղնել պարտադրելու են մեզ Սյունիքից հրաժարվել, ասել, որ թե չէ նոր պատերազմ կլինի։ Չէ, վաղը նույն ձևով Երևանից կարող են բանանել։ Եվ մենք պետք է թող հանձնենք։ Իսկ ով ասես, հենց դրա համար դու պետքա չհանձնես, բայց դու պետքա գտնես այնպիսի մոդելներ, որ մինչև քո պետը վերականգնվելը ուժային առումով, դու կարողանաս ժամանակ ձգել, եթե դու չես կարողանում ինքնուրույն պաշտպանել քո սահմանները։ Ինչի հաշվին ես վերականգնում քո ուժերը։ Դու այսօրվա դրությամբ Հայաստանի ռեսուրսները լիովին բավական են, որպեսզի ստեղծին լրիվ նոր մոդելի բանակ։ Բայց դու քեիք այդ հարցազրույցը, որը կոչեցի, ասեցիք, եթե կախիչը անգամ այդ վիճակում է, եւ դու գնում ես կախիչ ես ստուգում, պատկերացրու, եթե կախիչն է այդ վիճակում, քո բանակդ կամ մնացած բալը ոլոր ստուգները ինչ վիճակում կլինեն։ Ճիշտ է, որովհետեւ ասում եմ, իշխանության այս մարդիկ հայելին է վիճակին ընդհանուր։ Այս մարդիկ են։ Ես լավ հիշացրեցիք այդ հարցազրույցը, կրկնեմ այնտեղի միտքը ձեր եթերում էլ։ 6 տարի այս մարդիկ եղել են իշխանության, 6 տարվա իշխանության արդյունքում այս մարդիկ անգամ չեն կարողացել ապահովել, որ կախիչը լինի իր տեղում։ Հիմա իրանցից դրա համար ես որևէ սպասելիք չունեմ։ Իրանց փորձել, բացատրել, համոզել, դրդել, դա լրիվ անիմաստ բան է։ 6 տարի այս մարդիկ մենակ բերում են աղետի, հերթով աղետներ, վերջում բացահայտում են զարմացած ձևով, որ գիտես ոնց է, կախիչը փոկվում է։ 6 տարվա մեջ դու չես կարողացել ստեղծել այնպիսի մի կառավարման բուրգ, որ ներքևից մինչև վերև դա աշխատի, իշխանության վարչապետի նախագնու վերևի օղակի դերը դրա մեջ է, որ ինքը ստեղծի կառավարման, այսպես ասած, կառավարման բուրգը, ճիշտ։ Օրինակ հիմա նայեք, այսպես օրինակ բերեմ, ավելի պարզ, որպեսի մարդիկ ընկալեն։ Հիմնարկի տնորենը ոչ թե պետքա գնա զուգարանը մաքրի, հիմնարկի տնորենը պետք է ստեղծի այնպիսի կառավարում, որ հավաքարարը լինի ճիշտ իր տեղում, ճիշտ հավաքարար լինի, որ զուգարանը լինի մաքուր։
Ճիշտ է, այո, եթե կարելի ես ընդհատեմ, այստեղ թեման պարզ է, այո, դուք ներկայացնում եք, դուք մենք հետ պետք է գանք այն հարցին, Սյունիքի հարցին, հնարավոր է բանակ ստեղծել, այո, ես գտնում եմ հնարավոր է ստեղծել բանակ, հնարավոր է այնպես անել, որ կախի չլինի իր տեղում, բայց այս իշխանությունը, դա անհնարին է, հստակ պատասխանում եմ այդ հարցին, հասկանում եք, ռեսուրսը կա, նայեք, այսօր աշխարհում մենք տեսնում ենք բազմաթիվ օրինակներ, ասենք Ռուսաստանում, ասենք Վագները իր գրոհայիներին 3-ից 6 ամսում պատրաստում էր լավագույն գրոհայի, մի քանի տարում Խամասը կարողացել է չուլնելով պետություն, Խամասը չճանաչված կառույց է, ընդ որում մի կառույց, որը աշխարհի բազմաթիվ պետությունների կողմից ճանաչված է ահաբեկչական, այսինքն իր հետ ոչ մեկը առևտուրել չի կարող անել, դու պետություն ես, պետության բոլոր, այսպես ասած, ատրիբուտները ունես, կանգնում ասում ես, գիտես, փող կա, զենք չենք կարող բերել, զենք կա, չենք կարող տեղ հասցնել, սա կա, սենց հա, հասկանում եք, սա մի աբսուրդի վիճակ է, այս իշխանությունները հասցրել են դրան, դե մարդիկ են նայում են, դե ասում են, այս խեղճ Նիկոլը ինչ են է, թող գնա հիմա, չգիտեմ, վեշտկից, չգիտեմ ինչ անի։ Եվ երեկ գումարած երեքին պատասխանի ձեր ամենասկզբում դուք ասեցիք գլխավոր պայմանն է, որպեսի օբյեկտից վերածվի սուբյեկտի։ Դա ցանկացած սուբյեկտի կարող է վերածվել երկիրը, եթե նա ուժեղ է եւ կարող է դիմադրել, ունենա բանակ, եւ կարող է վերածվել, եթե կառավարվում է հմուտ այնպիսի անձանց կողմից, որոնք այո, տիրապետում են կառավարման արվեստին եւ որոշ ժամանակ շահ լով տարբեր դիվանագիտական հմտություններով ժամանակ շահելով կարողանում են ստեղծել պետական արդյունավետ համակարգ եւ արդյունավետ բանակ։ Այո, երկու այսպես հնարան դուք նշեցիք, դիվանագիտությունը եւ այո, բանակը վերականգնել ամբողջ։ Դիվանագիտությունը դա որպիսի շահեր ժամանակ, բանակը մի օրում չի ստեղծ։ Այո, այո։ Հիմա մենք պետք է հասնենք այդ թեմային։ Կա Թալեյրանն է կարծեմ ասել, կարող է շփոթեմ հեղինակին, որ ասում է դիվանագիտությունը դա զբաղացնես փայտով գազազատ շանը, չէ, ավիշուտ զբաղացնես խոսքով գազազատ շանը, մինչև ձեռդ մի հատ լավ փայտ գտնես։ Դե դա այն է, կներեք, ինչով զբաղվում էր Ադրբեջանը այս 20-30 տարին։ Նա գնում էր եւ այս վերջի 3 տարին էր, այո, բանակցությունների գնում էին, չէին գնում, ստորագրում էին, չէին ստորագրում։ Նայեք, 20 թվականից հետո իմ հարցազրույցներում հենց որ հարց էին տալիս ինչ անել, բառացի ասել եմ, այն ինչ որ 94 թվականից հետո արել է Ադրբեջանը, այսինքն զբաղացնում էր հայությանը, այդ ընթացքում ստեղծում էր արդյունավետ բանակ, հիմա 3 տարին, արդեն 4 տարի, ու 4-րդ տարին է գնում, չէ, 2020 թվականից հետո, այս տարիները լիովին բավարար էին, որպեսզի ստեղծվեր արդյունավետ հակակշռող բանակ, որովհետև նայեք, այստեղ խոսքը նաև այս պահին գնում է պաշտպանական բանակի մասին, հասկանում եք, դու լեռնային լանդշաֆտ ա մեր տարածքը, որ արդեն պաշտպանվում է, հա, որ դա այս մարդիկ երազում են այդպես լանդշաֆտ, լեռնային լանդշաֆտ է, դու կանգնած ես այդ այսպես ասած բաներում, ինչ էր խանգարում, ինչ է խանգարում այդ լեռնային լանդշաֆտի գծով ստեղծել այդ բաստիոնները, բերել համապատասխան զենքերը, այսօր աշխարհում գիտեք ոնց է, այսպես փողը, մենակ փողն է պեկ-պեկ պակաս կա, չնայած փողել կա։ Պարոն Քիվիրյան, ճգնամժամային մենեջմենթ է պետք Հայաստանին, ինչպես դուք ոնց որ թե անունը չտվեցինք, բայց հասկանում ենք, որ ճգնաժամային իրավիճակ է, պետք է ճիշտ կառավարում։ Այո, արդյունավետ կառավարում։ Հիմա ցանկացած ընկերությունում, երբ որ ճգնաժամ է լինում, հրավիրում են կրիզիս մենեջերների, չէ՞, հմուտ մենեջերներին։ Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը իր մեջ այդ ուժը տեսնում է, որ ինքը կարող է լինել լավ կրիզիս մենեջեր։ Նիկոլ Փաշինյանը ինքը ստանձնել է եւ, այսպես ասում է, ժողովրդերու ես կտանեմ այս նավը։ Նայեք, ես մի քանի անգամ սրա մասին խոսում եմ։ Եվ եթե ոչինչ անել։ Ուրեմն նայեք, ով երկար ծանոթ է Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, մինչ վարչապետ դառնալ։ Հա, մինչ վարչապետ դառնալ տասնամյակներ, ինքը կպաստի հիմա այն, ինչ որ ես կասեմ։ Նիկոլ Փաշինյանը երկիրը կառավարում է նույն այն ձևով, ոնց որ ինքը կառավարում էր իր հայկական ժամանակ խմբագրությունը։
Իր եթե հանեք այդ ժամանակվա մամուլով, որ չի հիշում, կփաստի այն ինչ որ ես ասում եմ։ Ուրեմն իր հայկական ժամանակը կառավարելու արդյունքում մշտապես այդ խմբագրությունը հարցակում էին այդ խմբագրության վրա, ծեծում էին համ աշխատակիցներին, համ իրան, վառում էին խմբագրությունը, ջարդում էին, ավիրում էին, դեմը նիվան վառեցին։ Հա, հիշում եք, հա, հիշում եք, դու հա, հրաշալի հիշում եք։ Այսինքն, նայեք, այն ժամանակ ինքը ղեկավարում էր այդ խմբագրությունը, ուրեմն, եւ որի արդյունքում մշտապես նման ինցիդենտներ էին տեղ ունենում։ Հիմա նույն վիճակում հայտնվել է Հայաստանը ուղղակի։ Հիմա էլ Հայաստանը այս է, հարցակվում են, ծեծում են, ջարդում են, Արցախը ավիրեցին, բան, նույն մոդել, մարդիկ չեն փոխվում։ Հիմա ասենք, ես էլ տարիներ առաջ մի հատ լրատվական կայք եմ ղեկավարել, ինչքան էլ այն եղել է ամենասուր ընդդիմադիր, երբեք ոչ մեկը չի հանդգնել հարցակվել իմ խմբագրության կամ իմ աշխատակիցների վրա։ Դե մնում է ձեզ հրավիրեն որպես կրիզիս մենեջեր։ Չէ, խնդիրը ես մենակ ես չեմ, բազմաթիվ խմբագիրներ կան, որոնք նույն ձևով պահել են իրենց խմբագրությունները։ Այո, ես դա պարզապես որպես դրամատիկական շարժում եմ։ Նիկոլ Փաշինյանը կարող է այդ դերում, նայեք, այդ մարդը այդ ձևով ղեկավարել է իր խմբագրությունը, որի արդյունքում, նորից եմ ասում, այդ խմբագրությունը ամեն անգամ տարին մի քանի անգամ ավիրվում էր, ինքը թքած ուներ, իրանել կծեցեին, ինչ կանեին, ասենք, իրանել էին քանի անգամ, այսպես ասած, հարցակվել։ Հիմա նույն ձևը, նույն վիճակում հայտնվել է Հայաստանը։ Հիմա այս պարագայում ինչ որ մեկը կարող է հավատալ, որ Նիկոլ Փաշինյանը կրիզիս մենեջեր է, ես բազմաթիվ անգամներ ասել եմ, Նիկոլ Փաշինյանին անգամ մի հատ քիպլիկ հավաբուն չես կարա վստահել, որ կառավարվի։ Անգամ իրան ընտրող Պողոսներին ասեք քո անասնագոմը կվստահես Նիկոլ Փաշինյանին, կասի չէ։ Բա եթե անասնագոմը չես վստահի, ո՞նց ես գնացել այդ մարդուն ընտրել վարչապետ։ Փորձում ենք այսպես ամփոփել մեր այսօրվա զրույցը։ Իհարկե ԵԽԽՎ-ում Ադրբեջան, եկեք այդ թեման էլ ձեր գնահատականը, ես կուզենայի, որ հնչեր այստեղ, մինչ հաղորդումը մենք մի փոքրիկ այս քննարկեցինք, ինչ է դա տալիս Հայաստանին, ինչ որ լրացուցիչ էլի նպաստավոր իրավիճակ է ստեղծում Հայաստանի համար, այդ Ադրբեջանի դուրս գալը, Ադրբեջանին դուրս հանելը, Ադրբեջանի դուրս գալը եւ այլն, ընդհանրապես այդ պատմությունը Հայաստանի համար դրական է, թե ոչ մի բան չի տալիս դա Հայաստանին, դա իրենք իրանց մեջ։ Նայեք, ռեալ քաղաքականության մեջ ոչինչ չի տալու։ Բազմաթիվ մարդկանց համար տալու է պատրանքներ, որոնք ոգևորված սկսելու են հիմա էլ այս ազգին, այսպես ասած, մոլորեցնել, որ գիտեք, տեսեք, վերջ, ուր որ է, Ադրբեջանի հարցերը կլուծվեն։ Նայեք, ես կարամ գլոբալ առումով բացատրել ինչա տեղի ունենում։ Ուրեմն կար արևմտյան, այսպես ասենք, քաղաքական արևմուտքի ծրագիր այստեղից հանել Ռուսաստանի։ Այդ ծրագրի շրջանակներում իրանց հաշվարկը հետևյալներ, որ եթե կարողանում են, այսպես ասած, Արցախի շնորհիվ է, որ ռուսները մնում են Ղարաբաղում, բանում այս տարածաշրջանում, բավական է Արցախից հանել ռուսներին, եւ այդ պարագայում, եթե ռուսները Արցախում չլինեն, Արցախյան հարցն էլ ինչ որ ձևով փակվի, ապա հնարավոր կլինի նաեւ Հայաստանից հանել ռուսական զորքերը։ Ինչու՞ Հայաստան-Թուրքիա փոխհարաբերությունները արդեն լավանում են։ Չէ, նայեք, մինչև վերջ միտքս ասեմ, այսինքն համատեղ Հայաստանի եւ Ադրբեջանի ուժերով Մոսկվային այստեղի ճամփել։ Այդ ծրագրի շրջանակներում հայկական կողմը, Նիկոլ Փաշինյանը, կարելի ասել, բոլոր կետերը կատարեց։ Ինչ որ պահի իրան, հենց որ Արցախյան հարցը չուներ էլ ուրիշ լուծում, անգամ զոհաբերվեց ողջ Արցախը, որ էսա Արցախն էլ չկա, Հայաստանը եւ Ադրբեջանը կգնան կստորագրեն արևմտյան հարտակում խաղաղության պայմանագիրը, եւ ինչա դրանից հետո, եթե արդեն երկու, այսպես ասած, պետությունները ստորագրում են խաղաղության պայմանագիրը, Անկարան էլ հայտարարել է, որ հայ-թուրքական սահմանը պայմանավորված է միմիայն դրանով, ճիշտ է։ Այդ հարցն էլ կլուծվի, վերջ, ռուսների ներկայությունը այս տարածաշրջանում, այսպես ասած, կդառնա ավելորդ։
ինչ տեղի ունեցավ իրականության մեջ։ Դե դրան մենակ Նիկոլ Փաշինյանը կարող էր այսպես ասած, եւ Հայաստանում չնայած այսպես էլի խմբակներ կան, որ նման հեքիաթների հավատում են, ինչ տեղի ունեցավ իրականության մեջ։ Հայկական բնակչությունը դուրս եկավ Արցախից։ Ռուս խաղապաները մնացին։ Նիկոլ Փաշինյանը պատրաստ էր ստորագրել ամեն տարբերակ։ Եվ այդ պարագայում ուղղակի Բաքուն դուրս եկավ շատ ավելի խորամանկ։ Այն պարագայում հենց որ Նիկոլ Փաշինյանը, որդեգրեց այդ քաղաքական գիծը ռուսներին հանելու, Բաքուն ուղղակի ասեց, ես նրան չեմ մասնակցում։ Գնացեք, ինչ ուզում եք արեք։ Ինչից արեց սա, որպեսզի իր պահանջները սրա արդյունքում ավելացնի։ Եվ ավելացրեց։ Վերջի Իլխամ Ալիևի ելույթը դրա վկա։ Ինչ ստացավ Հայաստանը։ Հայաստանը չստացավ ոչինչ։ Հիմա այս պարագայում արևմուտքը պետք է ինչ-որ, գիտեք, ոնց է, այն ասում է, «Мина при плохой хорошая мина при плохой игре». Այսինքն լավ կեցված կեցում ու իրականում մենք խաբեսի, որ գիտեք ոնց է, ես Ադրբեջանի դեմ ինչ-որ բաներ կանեմ։ Ինչ հասա տալիս Ադրբեջանին այդ քայլերը։ Իրականում ոչինչ, որովհետև հողի վրա 2023 թվականին, այսպես ասած, Ադրբեջանը դարել է դեպի Եվրոպա արտահանող նավթի, այսպես տասնյակի մեջ համատել։ Կտրուկ աճել են գազի ծավալները։ Ինքը հոյակապ դա գիտի, որ իրականության մեջ ինչքան է Եվրոպան կախված էներգակիներից, ինչքան է ԱՄՆ-ն, Բրիտանիան, Իրանի հարցի հետ կապված, իրանցից։ Իրանք հոյակապ հասկանում են, որ հանուն հայերի ոչ ԱՄՆ-ն, ոչ Եվրոպան, ոչ Բրիտանիան իրական քայլեր, որոնք իրանց կվնասեն, ոչ թե ես գիտեք ոնց է, հայտարարությունները, ամպիկները, քարոշչական, սա բանի Իլխամին էլ է լիովին ձեռ տալիս։ Ներսում ինքը ասում է, տեսեք, ես եմ որ տղեն եմ, որ Եվրոպային է հաթաթա տալիս։ Ինքը սրանից որևէ առումով չի տուժում։ Ինչա, քաղաքական արևմուտքը չգիտի ոնց է իրական սանկցիաներ կիրառել։ Գիտի, չէ, ինչի չի կիրառում։ Այդ դա իրան պետք չի։ Այսօր դրված է Իրանի հարցը։ Իրանի հարցի պարագայում Ադրբեջանը ստրատեգիական իրանց համար նշանակություն ունի։ Այս պարագայում ինչա, իրանք իրական վնաս են տալու ուրեմն բանին, Բաքվին։ Հենց որ իրան այդ դեպքում ինչ տեղի ունեցավ։ Ասում եմ, այսպես ասած, չարեցին, որ մենք ուրախանանք հայերիս համար, ու չարեցին, որ մենք հերթական անգամ զուտ քայլեր, որ փորձեն պահել իրանց դեմքը մի կողմից, բայց որը որևէ իրական վնաս Բաքվին չի տալիս։ Հայաստանին էլ իրական օգուտ չի տալիս, բայց այսպես ասած, ոնց է, այն Սևրի թուղթը, մնացած բազմաթիվ թղթեր շոյում է հայկական էգոն։ Այդ նման թղթերն են էլի։ 100 տարի նման ամբիքներ։ Մենք չենք կարողանում իրագործել, հա։ Չէ, որը քեզ իրականում ոչինչ չի տալիս։ Հիմա նույնը այս քաղաքականությունը շարունակվում է։ Ընդվորում այս մոդելը այս հակարթի մեջ հայերը ընկել էին 100 տարի առաջ։ 100 տարի առաջ Ադրբեջանը, լինելով փաստացի, ընդվորում ոչ թե փաստացի, այլ նաև դե յուրե Բրիտանիայի պրոտեկտորատը, ինքը մեկ օրում 20 թվականին կարելի ասել ենթարկվեց բոլշևիկյան Ռուսաստանի։ Եվ դրա արդյունքում իր տարածքի մեջ ներառվեցին Արցախը, Նախիջևանը եւ էլի մի շարք տարածքներ։ Այնտեղ ուրեմն հյուսիսային հատվածում, Զակատալայի այդ հատվածը, որը այլ պարագայում չէր ներառվի։ Հիմա ինչ արեց Հայաստանը 1920 թվականին։ Հայաստանը 1920 թվականին նորից ընկել էր, այսպես ասած, այն ժամանակվա դելի բանը, Անտանտայի հարթակներ, չէ՞, արևմտյան հարթակներ, եւ այդ արևմտյան հարթակում ինքը մտածում էր, որ ուրեմն կկարողանա, այսպես ասած, այդ հարթակում մնալ։ Արդյունքը եղավ շատ ծանր։ Հիմա նույն ձևով փաստացի Արցախը զոհաբերվեց հանուն նրա, Արցախը նաև հանուն նրա, որ այստեղից ճանապարհեն համատեղ ուժերով Ռուսաստանին։ Արցախը չկա, Ռուսաստանը դեռ կա։ Հասկանում եք։
Հիմա այս պարագայում հայ ազգի շահը ո՞րն է։ Ամեն ազգ պետք է ղեկավարվի վերջի վերջու իր շահերով, չէ՞։ Հայ ազգը պետք է ղեկավարվեր, ո՞րցոր Ադրբեջանը։ Ադրբեջանի համար ի՞նչն է կարևոր։ Իր շահերը։ Թե դա դուք համարում եք, որ Հայաստանի շահն է Ռուսաստանի ձեռքը բռնելը։ Չէ, ես չասեցի Ռուսաստանի ձեռքը բռնելը։ Ես երբեք, ես Մոսկվայի հետ կապված, ես միշտ ասել եմ, մեր թշնամիների շարքերը միք ավելացնի ամենադաժան թշնամիով։ Ու խաղացեք գրագետ։ Մենք բոլորի հետ պետք է պրոֆեսիոնալ խաղանք, այն ինչ որ անում է Բաքուն։ Երբ պետք է ինքը գնում է շատ հանգիստ Բրյուսել, երբ պետք է գնում է Մոսկվա, բայց դա անում է հանուն իր շահի։ Հայերը անում են հանուն հայկական էլիտան, դա անում է հանուն այլոց շահի, հանուն Բրյուսելի շահի, հանուն հակառակ հարստամ, ժամանակը քիչ է, բայց ուզում եմ անպայման բացել այս թեման։ Այսպիսի բառ օգտագործեմ, ինչ վալյուտա ունի Ադրբեջանը, որ կարողանում է այդպես ճկուն խաղալ, ինչ վալյուտա ունի Հայաստանը։ Առաջինը դա, գիտեք ոնց է, խաղում է հենց որ քո էլիտան պրոֆեսիոնալ է։ Վերջի վերջո Իլխամ Ալիևը իր հոր ԿԳԲ-ի գեներալ Հեյդար Ալիևի տղանա, հասկանում եք, ու ինքը ցույց տվեց, որ ընդունակա պրոֆեսիոնալ խաղալ։ Ես չեմ բացան, վաղը ինքը ընկնի թակարդը նույն Իրանի, բայց մինչ օրս ինքը կաղանա շատ հոյակապ պալստալ։ Իսկ այսպես ասած, իսկ Նիկոլ Փաշինյանը իջևանցի Վովայի տղանա, հասկանում եք, որը չունի քաղաքական որևէ հմտություն, որի վարած քաղաքականության արդյունքում վարում էին իր խմբագրությունը, հիմա էլ վարում են Հայաստանը։ Դուք վերցեցիք, նայեցիք Ալիև և Փաշինյան վերցրեցիք, փորձեցիք համապատասխանել, և այսօր դատապարտված է Հայաստանը։ Չէ, այսօր այդ մարդիկ են իշխանությանը, վերջի վերջո ազգերը քաղաքականությունը վարում են առաջի դեմքով, ճիշտ է։ Հիմա սա հայերի պետությունն է, չէ, հայասա քաղաքացիների պետությունն է, ճիշտ է, բայց ով է որոշում, որոշումը առաջի դեմքը, ճիշտ է, ստորագրել, չստորագրել, հիմա ես ու դու չենք գնացել 2020 թվականի, ասենք նոյեմբերի 9-ի 10-ի պաստաթուղթ ստորագրել, ճիշտ է, կամ վաղը աստված գիտի ինչ կարող է ստորագրել, դա որոշում է ինքը, հիմա ինքն էլ մենք տեսնում ենք ինչ է որոշում, ոչ մեկ Իրանը, այսպես ասած, իր վարած քաղաքականության արդյունքում, չէ՞, Արցախը ընկավ այսօրը, կամ Հայաստանը ընկնում է այսօրը, իրանց ամբողջ վարած քաղաքականությունը ո՞րն է, զոհաբերեն Արցախը, մնա սա, հիմա պարզվում է սա էլ չի մնում, ասում են, գիտեք, վտանգ կա, բա հանուն, այսինքն իրականության մեջ իրանք Արցախը զոհաբերեցին հանուն ոչինչի։ Կա արդյոք որևիցե հնարան, որը մեզ համար այսօր ամուր է և վստահել։ Հնարանը ի՞նչ նկատի ունեք, ներքին, արտաքին։ Դուք ի՞նչ նկատի ունեք։ Այն, ինչը դուրս կբերի Հայաստանը այս ճգնաժամից։ Հայաստանը, ասում եմ, ազգերը, պետությունները դուրս են բերում իրանց կառավարիչները։ Ոնց որ հիմա ասեն, գործարանը եթե քանդվում է, ով է դուրս բերում։ Դուրս է բերում կրիզիս մենեջերը։ Հիմա նույն ձևով կառավարիչը, քանի կառավարիչը սա է, փրկում չի լինելու։ Պարս հստակ, այսպես ասած, այսինքն մենք գնալու ենք այդ նոր սահմանադրությունը նոր բովանդակությամբ ընդունելու։ Դե ինքը փորձել է, նայեք, ինքը փորձել է այս համանալությունը, նայեք, ինքը փորձել է այս համանալությունը, եւ վաղը աստված գիտի էլ ինչ ադրբեջանական պահանջներ, որտեւ Ադրբեջանը հետ չի կանգնում։ Դե ադրբեջանական պահանջները, ի դեպ, իրենց հենց անկախության հռչակագրում հստակ գրված են։ Նայեք, Ադրբեջանը երբևիցե հետ չի կանգնել, ու ինչի։ Ադրբեջանը կարա մի դեպքում հետ կանգնել, օրինակ 94 թվին ինքը հետ կանգնել, ինքը տեսավ իր դեմը ուշ եւ հետ կանգնել։ Հիմա մինչև Ադրբեջանը իր դեմը ուշ չտենա, ինքը հետ չի կանգնել։ Սա ոսկե օրենք է։ Ես բացատրել եմ, ես ինքս գտնում եմ, որ այս ազգերը, երկու ազգերը պետք է իրոք վերջի վերջո գնան խաղաղության, բայց խաղաղության գնալու գինը, այսպես ասած, մոդելը լինել ուշեր։ Լինել ուժը դուք հարցրեցիք, ներսից թե դրսից, ներսը պարզ է, դուք նկարագրեցիք ներսը, հիմա դրսից էլ դուք հարցրեցիք, այո, դրսից ինչ ուժ կա, որը կարող է վախեցնել Ալիևին, եկեք այսպես ձևակերպեմ։ Այսպես ասեմ, էլի, այսպես ասեմ, որպիսի քո համար դա լինի արդյունավետ,
քո ներսի կրիզիս կառավարիչը պետք է նաև, այսպես ասած, դիվանագիտական հմտություններով կարողանա ձևավորել ինչ-որ այսպես արտաքին մոդել։ Հնարավոր է դա, այո, միշտ էլ հնարավոր է։ Այսօր վարչակազմի շրջաններում, այսօր վարչակազմի պարագայում, պարագայում անհնար է։ Այս մարդը, այդ մարդկաց դուք տեսնում եք, ոչ մեկը չի ընդունում։ Ոչ մեկը, իրանց թվում է, որ բոլորը ժամանակ են ձգում, ապա իրանց ընդունում են։ Օրինակ նայեք, նույն Մոսկվայի հետ կապված։ Մոսկվան այսօր զբաղված է բազմաթիվ խնդիրներով, դրա համար սրանց, այսպես ասած, ոնց ասեմ, այն ժողովրդական խոսքը չէ, կատվին փշիկ-փշիկ են անում։ Նույն ձևով Մոսկվան 1918-20 թվականները դաշնակցական կառավարությանն էր փշիկ-փշիկ անում։ Այդպես զբաղվում էր, կանչում էր, բացատրում էր, ինչ որ բաներ էր անում, դաշնակցական կառավարությունն էլ իրան երևակայում էր, ընդվում համարյա նույն ձևով։ Ասում էին, ասենք, հայ կոմունիստներին ձեռմի տա, տանում առանց դատի Նորքի ձորում գնդակը արում էին, բան ասում էին, մենք կարանք էլ ինքնիշխան ենք։ 1920 թվականին մի օրում այդ, այսպես ասած, հենց որ արդեն Ռուսաստանի ռեսուրսները բավարարում էին, այդ ամեն ինչը փլուզվեց։ Այդ կատվին, այդ փշիկ-փշիկից պոչից բռնեցին, գցեցին մի կողմ, հասկանում եք։ Հիմա նույն ձևով, ինքը զբաղված է Ուկրաինայով, սրանց փշիկ-փշիկ է անում, իրանք մտածում են, էսա կարան։ Հենց որ լուծվի իրանց ուկրաինական հարցը եւ իրանք սկսեն վերադառնան այս տարածաշրջան կամ կենտրոնական, այսան կկրկնվի 1920 թվականը։ Ես շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Ձեզ շնորհակալ եմ։ Այսպիսի ներարկիչ Տիկի Վիրյանը եւ իր մտածումները սիրելի հայրենակիցներ, ես շատ շնորհակալություն եմ հայտնում, որ մասնակցեցիք հարցազրույցին։ Դե նորից հիշեցնեմ, որ վերլուծաբան արգիշ Տիկի Վիրյանն էր մեր հյուրը, զրույցում էի ես, Գրանե Առաքելյանս, բարին ենցես։